ողջույն սիրելի հանդիսատես։ Սկսում ենք Բերդավանին երաժշտական դպրոցի 2017-18 ուսումնական տարվա հաշվետու համերգը։
ներ, ծնողներ, աշակերտներ։ Այսօր մեր երաժշտական դպրոցի սաները իրենց գեղեցիկ արվեստը մատուցեցին ձեզ։ Իհարկե, բոլորիս հասկանալի է, թե ինչքան դժվարի պայմաններում, սենյակային պայմաններում մեր փոքրիկ արտիստները ելույթ ունեցան և հուսով եմ իրենց առջև դրված խնդիրները հպարտությամբ գերազանց կատարեցին։ Ինչի արդիվ շնորհավորում եմ բոլորիս ու իմ շնորհակալությունը հայտնում բոլոր սաներին։ Վստահաբար կարող եմ ասել, որ մեր դպրոցի ամբողջ մանկավարժական կոլեկտիվը գտնվում է իր բարձրակետում, իր առաքելությունը իսկապես կատարում է գերազանց ձևով։ Ինչի համար իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել դպրոցի ողջ մանկավարժական կոլեկտիվին։